մեխանիզմը։ Պարոն Սաֆրասյան, արդյոք Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից այս հայտարարությունները դիտարկում եք նաև հոգեբանական պատերազմի համատեքստում, եւ այս ամեն ինչը հաշվի առնելով մեր դիվանագիտության անելիքը որը պետք է լինի։ Ամենակարևորը, որ Հայաստանը պետք է շատ եւ շատ վճռական հակահարված տա այդ հայտարարություններին։ Հակահարված տա, ինչպես օգտագործելով պատմական փաստերը, այն փաստերը, որ ես նշեցի, այնպես էլ վերհանելով ներկայումս Ադրբեջանի եւ Թուրքիայի այդ վտանգավոր քաղաքականության, ծավալապաշտական ագրեսիվ քաղաքականության բուն էությունը եւ նպատակները։ Եվ շատ կարեւոր է նաեւ փաստացի նյութ դրամադրել աշխարհին, որը կվկայի, որ այն պատերազմը, որ մղեցին այդ երկու երկրները Արցախի հանրապետության դեմ, դա դուրս էր գալիս բոլոր կանոններից, պատերազմական գործողությունների, եւ նրանք իրենց ռազմական գործողությունների ընթացքում թույլ տվեցին բազմաթիվ հանցագործություններ մարդկության դեմ, որոնք պետք է ստանան իրենց արժանի պատիժը։ Ղարաբաղյան պատերազմով պայմանավորված ակնհայտ փոխվեց տարածաշրջանում Թուրքիայի դերը։ Ինչի հետ մենք գործունենք այսօր։ Առաջինը, որ ես ուզում եմ նշեմ, դա հետևյալն է, որ Թուրքիան չկարողացավ հասնել իր ամենակարևոր նպատակին, իսկ ես համոզված եմ, որ եթե այսպես կոնկրետ նպատակ վերցնենք, ոչ թե ռազմավարական, այլ մարտավարական, որտեւ ռազմավարական նպատակը Թուրքիայի տարածաշրջանում, տարածաշրջանը իր ազդեցության ոլորտ դարձնելն է, դա մեկ, և երկրորդը, բացի Արցախի հանրապետությունից, նաև ծանրագույն հարված հասցնելն է Հայաստանի հանրապետության։ Բայց մարտավարական նպատակը Թուրքիայի, դա հետևյալն էր. տեղակայել իրենց խաղապահ ուժերը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ Արցախի սահմանների տարած եւ ողջ երկայնքով, դա չհաջողվեց, ռուսական կողմը դա թույլ չտվեց։ Երկրորդ նպատակը Թուրքիայի, դա թուրք զինյալների որպես միասնական թուրք-ռուսական այդ մոնիտորինգի կենտրոնի անդամների տեղակայումներ կամ հնարավորություններ նրանց համար մուտք գործելու Արցախի տարածք, մոնիտորինգ անելու պատրվակով։ Դա էլ կարծես թե չի հաջողվում, ռուսները դրա դեմ էլ եղան, և մոնիտորինգը պետք է իրականացվի տեխնիկական միջոցներով հենց այդ կենտրոնից, այլ ոչ թե պետք է կենտրոնի անդամները, թուրքական զինված ուժերի ներկայացուցիչները մուտք գործեն Արցախի տարածք։ Այս երկու նպատակները Էրդողանը և Թուրքիան չկարողացան իրականացնել, բայց մյուս կողմից նրանք առաջինը, և ես դա կարևոր եմ համարում, որ հնարավորություն ստացան մաս կազմելու այդ դիտորդական կամ ավելի ճիշտ մոնիտորինգային կենտրոնին ռուսների հետ համատեղ։ Սա այն մինիմումներ, որ ռուսները նրանց թույլ տվեցին, բայց սա Թուրքիայի համար կարևոր է, որտեվ առաջին անգամ, այսպես ասած, օրինական ձևով նրանք իրավունք ստացան Հարավային Կովկասում որոշակի գործողություններ իրականացնել, կապված մոնիտորինգի հետ, այսինքն եթե ընդհանուր վերցնենք, կապված ռազմական ոլորտի հետ։ Սա մեկ, և երկրորդը իհարկե դա Ադրբեջանի վրա Թուրքիայի ազդեցության կտրուկաչն է, և Ադրբեջանի ինքնուրույնության կորուստն է զգալի չափով ի օգուտ Թուրքիայի։ Սա ակնհայտ է, և երրորդ հանգամանքը կա, որ բխում է դրանից փաստորեն Թուրքիան հնարավորություն է ստանում, օգտագործելով այդ հանգամանքը, որ ես ասացի, արդեն իր զինված ուժերը տեղակայել Ադրբեջանում որպես Ադրբեջանի, այսպես ասած, խնդրանքի բավարարում։ Եվ ես սպասում եմ, որ մոտակա ապագայում Թուրքիան արդեն կօրինականացնի, այսպես ասած, ճակերտների մեջ իր ռազմական
bazan Nahchevanum, եւ կսկսի նաեւ բուն Ադրբեջանի տարածքում տարբեր այսպես ռազմակայաններ, ռազմական կենտրոններ կառուցելը, չեմ բացառում նաեւ որոշակի հնարավորություն կստեղծի իր համար մոտենալու Կասպի ծովի ափերին. Այնպես որ Թուրքիան այստեղ դեռես ճակերտների մեջ ասած շատ եւ շատ անելիքներ ունի եւ հնարավորություն է ստացել դրանք իրականացնել։